կլինեմ հնարավորինս ազնիվ և իմ համեստ հնարավորությունների սահմաններում կփորձեմ օգտակար լինել երկրին և մարդկանց։ Ես ձեզանից մեկն եմ, Կարեն Կարապետյան։ Մարտի 10-ին Լոռու մարզի Տաշիր քաղաքում շահագործման կհանձնվի ազգային ժողովի պատգամավոր պատգամավորության թեկնածու Կարեն Կարապետյանի ներդրումներով կառուցված գերժամանակակից նախադպրոցական ուսումնական հաստատության շենքը։ Մանկապարտեզի կառուցումը Տաշիրցիների վաղեմի երազանքն էր, բանն այն է, որ նույն տեղում նախկինում գործում էր մեկ այլ մանկապարտեզ, որը վթարայնության ամենաբարձր աստիճան ստանալուց հետո դադարել է գործել։ Շենքային վատ պայմանները, բացի նրանից, որ խանգարում էին որակյալ նախադպրոցական կրթություն ապահովելու գործին, վտանգավոր էին երեխաների համար։ Հաշվի առնելով հանգամանքը, կրթության ոլորտի նկատմամբ Կարեն Կարապետյանի ուշադրությունն ու փոքրիկների նախադպրոցական կրթության կարևորությունը սկիզբ դրվեց մանկապարտեզի շինարարությանը, այն արդեն լիովին պատրաստ է շահագործման։ Կարեն Կարապետյանի կողմից ոչ միայն շենքն է կառուցվել, այլև այն լիարժեք կահավորվել է ընդ որում խիստ մեծ ուշադրություն է դարձվել կայքի փայտի որակից մինչև սեյսմակայունության ու այլ առավելությունների լիարժեք ապահովմանը։ Երեխաներին ամենաորակյալը Կարապետյանի համար սա սկզբունքային է։ Պատգամավորի համոզմամբ կրթության ոլորտի զարգացումն ու ենթակառուցվածքների արդիականացումը մեր երկրի զարգացման հեռանկարներն են։ Նրա կարծիքով այդ զարգացումը պետք է սկսել հենց մանկապարտեզներից, քանի որ հենց այդ տարիքից է երեխան սկսում զարգանալ, իսկ վատ պայմանների դեպքում շատ հաճախ երեխաները ունենում են թերարժեքության բարդույթ և այլ խնդիրներ։ Տաշիրում ստեղծված պայմաններում երեխաները ոչ միայն այս խնդիրները չեն ունենա, նաև ապահովված կլինեն այնպիսի բացառիկ պայմաններով, որոնք բացակայում են այլ մանկապարտեզներում։ Այսպիսով մարտի 10-ին Տաշիրցի 200-ի հասնող փոքրիկների առջև իր դռները կբացի շքեղ, հարմարավետ, անհրաժեշտ բոլոր պայմաններով մանկապարտեզը։ Բացի սա, Կարապետյանների ընտանիքի $5 միլիոն ներդրմամբ շինարարության ակտիվ ընթացքի մեջ են նաև Ստեփանավանի Ալավերդու, Սպիտակի և Իջևանի մանկապարտեզները։ Սարգիս Գոքորյան, Մոլորակ։ Ես ձեզանից մեկն եմ, Կարեն Կարապետյան։